Bizim Moldova hükümeti ve Türk hükümetinin Թուրքիան Վիեննայի հետ դիվանագիտական հարաբերությունների լարումից հետո խորհրդատվության և Ավստրիայի հետ երկկողմ հարաբերությունները վերանայելու նպատակով այդ երկրից հետ է կանչել իր դեսպանին։ Այս մասին Reuters գործակալության հաղորդմամբ այսօր հայտարարել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մեվլութ Չավուշօղլուն։ Մոլդովացի իր գործընկերոջ հետ համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում Չավուշօղլուն մեղադրել է Ավստրիային Թուրքիայում, Եվրամիությունում և Միացյալ Նահանգներում ահաբեկչական կազմակերպություն համարվող Քրդական բանվորական կուսակցությանն աջակցելու մեջ։ Չավուշօղլուն նաև հայտարարել է, որ Ավստրիայից իր երկրի դեսպանը հետ է կանչվել նաև Վիեննայի հետ երկկողմ հարաբերությունների վերանայման նպատակով։ Ավստրիան խիստ քննադատական դիրքորոշում էր որդեգրել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմից ԱՄՆ-ում բնակվող կրոնական գործչի գործունեության արգելքի վերաբերյալ, ում Թուրքիայի նախագահը մեղադրում է նախորդ ամիս երկրում ձախողված ռազմական հեղաշրջման փորձն իրականացնելու մեջ։ Ավստրիայի կանցլեր Քրիստիան Քերնը մեղադրել էր Էրդողանին ժողովրդավարական ստանդարտների խախտման մեջ և առաջարկել էր Եվրոպական Միությանը դադարեցնել Թուրքիայի հետ ասոցիացման վերաբերյալ բանակցությունները։ Yarın da görüşmelerimde bu mesajı vermeye devam edeceğim.